Գորաշքն ամեն օր ուղեցների շարք, զորավոր, քանի որ նա ամենակարող է։ Աստված զորավոր է արտահայտությունն այնքան տարածված ու հաճախ օգտագործվող արտահայտությունը, որ այսօր այն գուցե կորցրել է իր նշանակությունը քեզ համար, կորցրել է քո կյանքում թողած իր երբեմնի զորավոր ազդեցությունը։ Սիրելի բարեկամ, ինչ ես պատկերացնում, երբ խոսում ենք զորության մասին։ Գուցե մի հզոր ուժ կամ անկոտրում մղում, և քանի որ Աստծո զորությունը շատ կողմեր ունի, այդ պատճառով էլ առաջարկում եմ առաջիկա 7 օրերին միասին բացահայտենք տիրոջ զորության այդ կողմերը։ Ահա դրանցից մեկը, որի մասին մեզ հայտնում է Աստվածաշնչի առաջին գիրքը. Աստված ամենակարող է։ Ընթերցենք ծննդոց 17-րդ գլխի առաջին երկու խոսքերը. Երբ Աբրամ 99 տարեկան եղավ, Տերը երևաց Աբրամին և ասաց նրան. «Ես եմ ամենակարող Աստվածը, իմ առաջ քայլիր և կատարյալ եղիր, ես իմ ուխտն եմ դնելու իմ և քո միջև և անչափ բազմացնելու եմ քեզ»։ Ահա թե ինչպես է Աստված ներկայանում Աբրահամին, երբ նրան տեղեկացնում է այն զորավոր ապագայի մասին, որը սպասվում էր նրան։ Նա իրեն ներկայացնում է որպես ամենակարող Աստված։ Ինչպես կարող էր Աբրահամի նման ծեր մեկ ազգերի հայր դառնալ, որի սերունդների թիվը համեմատվելու էր երկնքի աստղերի թվի հետ։ Տես ծննդոս 15-րդ գլխի 5-րդ խոսքը։ Իրականում Աստված անձամբ էր արել այս զարմանալի ընտրությունը, գրեթե մեկ դար ապրած տարեց տղամարդը պետք է իր ծերության մեջ խոստման որդի ունենար, որ անթիվ ու անհամար սերունդ էր ապահովելու իրեն։ Երանդով և ուժով լի բոլոր մարդկանց մեջ Աստված հենց այս ծեր մարդուն գերադասեց իր ծրագրի իրագործման համար։ Աստված տկարներին գերադասում է ուժեղներից, որպիսի ցույց տա իր փառքը, որպիսի մենք հասկանանք նրա ամենակարողությունը և միայն նրան տանք ողջ փառքը։ Ընթերցենք առաջին Կորինթացիս առաջին գլխի 27-րդ խոսքը։ Բայց Աստված ընտրեց նրանց, որ այս աշխարհում հիմարներ են կարծում, որպիսի իմաստուններին ամաչեցնի, իսկ աշխարհի տկարներին Աստված ընտրեց, որպիսի հզորներին ամաչեցնի։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, Աստված այսօր քեզ կանչում է դառնալու իր աշակերտը, իր կամքը կատարող ծառան, և գուցե դու ինքդ քեզ ասում ես, ես այնքան տկար եմ, ես շատ սխալներ ունեմ, ես արժանի չեմ, ինձնից ավելի զորավորներն ու խելացիները կան և այլն։ Կարծում ես Աստված սխալվել է քեզ կանչելու հարցում, կամ արդյոք նա երբևէ սխալվում է իր ընտրության մեջ։ Ոչ, իհարկե ոչ։ Թույլ տուր, որ Աստված զարմացնի քեզ իր ամենակարողության զորությամբ, Տերն ուզում է փառավորվել քո կյանքում և քո միջոցով։ Դու նույնպես Աբրահամի նման բարձրացրու աչքերը դեպի աստղաշատ երկինքն ու ինքդ քեզ հիշեցրու, որ Տեր Աստծու համար չկա անհնարին ոչինչ, անկախ քո տկարություններից ու թերություններից, քո մասին ունեցած քո իսկ պատկերացումներից, քո տարիքից ու ընտանեկան կարգավիճակից, քո անցյալից կամ բնավորության գծերից, Աստված կամենում է զորավոր կերպով օգտագործել քեզ իր փառքի համար, քանի որ նա ամենակարող Տեր է։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։